Բարև բոլորին, բարի գալուստ Թայթու բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ դուրս 4 խաղի անցումը։ Նախքան խաղին անցնելը հիշեցնեմ, որ իմ տեսաոլովակները սրանից հետո դուրս են գալու 20:00-ին ամեն օր։ Առանց շաբաթ կիրակեի ամեն օր 20:00-ին նոր տեսաոլովակ է լինելու, այնպես որ բաժանորդագրվում ենք, լայքում ենք, կիսում ենք ընկերների հետ։ Եվ ամեն օր 20:00-ին սպասում ենք նոր տեսահոլովակի։ Ուրեմ գնացինք առաջ Lancer Revolution Prediction-ը Contemporary, հա, Open, ես ինչ կարեցա կարդամ, Contemporary 4-4 կիլոմետր, հա, 14:00 արևային եղանակ, բայց հող է, Fitzroy, Australia. Լրիվ հողային ճանապարհ է, ու մենք պատրաստ ենք ընթանալու առաջ. Go to stage. Դավայ մեր Lancer. Արջկա, լմատ խաղ ես ցույց տալի, չէ՞։ 2:49-ում անցնող այլ է, պտի փորձենք ճարթենք իրան։ Սպա մի քիչ ձախ, զգուշ ա պետք, միշտ պետք ա հիշել, որ ես մեքենան ռալին է, ու հանգիս սախում ու շուրը գալի, հանգ պայք ես պայ։ Վատ չէ, պատին շատ չակ ա, միշտ ա դանդաղ անցա, բայց էլի վատ չի։ Որա լավ չես ասում ճամպեն։ Մի քիչ աչ, մի քիչ ձախ, հետո ռեսկի աչ, ասում աստ ես գուշելի դիք, հա, ես ա դիքըտ, ոպ, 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 հլը հանգիստ, պետք է արագությունը դանդաղացնել, երբ որ զգում ես, որ մեքենան չես կառավարում, ջամպ մեյբի, ասում ա կարողա թռնես, չէ, չթռակ, ոպ, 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 հանգիստ, հանգիստ, պայք ես, պայ, ոպ, բամպ, մամ չկա, արա, շուր էին գալի, այայա, ջամպ մեյբի, մի քիչ աշ, արշկա, արա, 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 դզի, ոպ, ոպ, ես ինչ եղավ այ աղբեր, դզի քեզ, այ քեզ երար, ճոգիր հանգիստ սենց թեքվանք, էլի, կողքի վրա, 200, 200, դու ես, աչ, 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 կիշ փորձում եմ նարը տանդախ կշել, որպեսի շուր գալուց ու նմանատիկ բաներից զերծ մնամ, ոս ծեխի տլի մեջ կորավ ավտոս, don't cut, յանի չկտրտես, հա կես, left 4 ասմա, 4 աշան, 5 աշան, հա, լրի վաչ ու ձախ արա, ոպ, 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 շուրջ գաս պայի, ասեմ, որ ով որ մտացմա, որ ինքը բեսամբ լավ կկշեր ընձնից, slow down, հա, արջկա, slow down եմ անում աղբեր, սա մարշալի մոտ էր կկայնենք, լավա մարշալ ճան, էլ ինչ ես ուզում ասա, 100%, 9 վարկյան իրանից շուտ անցանք, 2:49 էր մեկը անցը, չէ, եթե չեմ սխալում, գնացինք առաջ, continue, և stage 2-ս արդեն, 5-ը 77 կիլոմետր, անպամած եղանակ 16:30, հելի բնականաբար նույն տարածքում ենք, ոնց հասկացա, Fitzroy, Australia,
Հետո բար նորից հողային ճանապարհ է։ Մեքենան ասի փոքր արուն լվի կեղած վիճակում է գտնվում, բայց չի խանգարում։ 3:48, հորը այդքան ոնց էլ քշել է, հա։ Բամպերն ենք ծռել մռե, բայց ոչ։ Մեկը լավ ցեխոտ ենք։ Jump maybe չկա։ Դիկ չկա, հա, որ թռնենք։ Ոնց լրի ուժը արա, ուժա։ Արջկա։ Արջկա գնացինք։ Left 5 edge. Cut չեմ անում արխային։ Օփ օփ օփ։ Օփ օփ օփ, bike, spike։ Քիչ էլ մնում, հա, քիչ էլ մնում։ Շուռ են գալի։ Արա, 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 այսպես էլ քիչ էլ մնում լնենք։ Այս չեմ սիրում, որ միանից պատա, միանից էլ փոս է, էլի ախը։ Դու ճամփ են ցուս դուր այդ դքեր մքերը հեջ։ Լավ մեծ արագությամբ ենք գնում։ Այ, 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 սրանից էի վախում։ Կարաս, դու կարաս, կարաս։ Շուռ եկանք, թե չէ, չհասկցել սկի։ Left 5-ը կանենք հեսա։ Don't cut եմ անում, հետո ռեսկի։ Օփ, օփ, օփ։ Don't cut, որն արա, այդի don't cut-ով կրնի անցնել։ Արշկա, նա անգամից է։ Դիք ենք ելնում, հա։ Դավայ, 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 դավայ։ Օփ, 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 հանգիստ։ Don't cut եմ անում, տենում ես։ Օփ, արա, արա, լի կայնի ձախ թեքվեմ նոր աչ։ Աչ, հետո ձախ։ Դիցին ուզում ասի ուղիղոտ է, հա, ճամփեն։ Ով ես ցեխի տալի մեջ կորավ ավտոնարը, ես ճիշտ է, բա։ Արջկա, ես աչա, հետո ձախ։ Ով, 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 չենք, բայց չէ ընթանում։ Թու, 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 աշկով չտամ ինձ։ Ալա, բա ոնց կներ, բա ոնց։ Բա ոնց կարար, ասելուս վրա, չէ։ Մատ կոնկրետ հակն է։ Okay, don't cut, don't cut։ Անի ջամփ, արա, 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 դզիք ես։ Դզի, դզի, դզի։ Բայ տակ ժշտում է, արա, լավ առաջ եմ ընկա, ոնց որ իրանցից։ Օփ, օփ, ստե, մի բան եղավ պագրիշկիս հետ։ Ոնց, աչ պագրիշկա չունեմ, ախպե։ Աչ, հետևի պագրիշկա չկա, այսը մի կոնկրետ։ Բայց օրնակ ի՞նչ է F3-ը տալը։ F3-ը ոչի բանը չի տալի, ախպեր։ F3 չեմ կարում սարքեմ, արա, պագրիշկա չկա, արա, ախպերս։ Բես պագրիշը չնիկ էլ է։ Դա ի՞նչ ջամփ, առանց պագրիշկա ես ջամփ կարամ անեմ։ Արա, արա, ձախա քաշեմ, ռուլը ձախա քաշեմ։ Օփ, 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 այտենս։ Ես ի՞նչ եմ անում, օրա։ Բայց լավ է, վաճի, վաճի։ Ռալ են քշում վերջը։ Ջամփ չկա, ջամփ չկա, առանց պագրիշկա ջամփ անել կլինի։ Ֆինիշ ենք մտնում։ Ա, արջկա, մարշալի մոտ կկայնենք։ Որա ծխինք, եթե հաջորդ էտապին չթողեց մեքենան սարքեմ, այդ պագրիշկա ուրիշ սարու նվիկ ենք արա։ Չնայած ասա դեռ ռալիա, բա ինչ էիր ուզում։ Սենց թե նենց մեքենան տենց պտի վիճակում հայտնվեր։ Արա էլի նորից արա։ Էլի սերվիս արեա, այդի շատ լավ է, տեսեք ստե ձախի վրա։ Եթե սերվիս արեա տալ, նշանակում է մեքենան սարքվում ա, թե ու ինչ-որ ծյունին կարանք անենք։ Նորից Ավստրալիա ենք, Ֆիցրոյ, ու գնացինք առաջ, մի հատ թազա դզեք, արա, Repair Bicycle, այո, ինչ ասում,
Can disable after. Ah, չէ, auto disable-ա դրած։ Ah, դզում են մերոնք, հա։ Պետքեր ես սխմեի, որ դզեին մեքենան։ 2:40-ում են անցը։ Next stop անենտը։ Տավը մատ փոկա քեզի տերից։ 100%։ Ուղիղա։ Եկիս ծախ։ Ծախ։ Այդ պետքը։ Այդ պետքը։ Okay, don't cut. Don't cut. Ara de bal gides don't cut anela nmara kuras 80 through dip 80 Ili gbakom ela arev arten mayra mtn Left one ara Left one lri Zakha 90 ashan ner ots hasktsa Ma tach eto noris zakh բայց ոնց որ դունձնից առաջ ես ընկնում, հա, լամպերի մատ մի պավորոտը մտնում նոր հաջորդը ասա։ Don't cut, don't cut, եղա։ Օրա, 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 հող է ինք ուտում։ Օպ, ուղիղ տեղա, ուղիղ տեղա, էսա մեր շանսը, պտի միշտ տեսի կշենք, որ… Օրա, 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 օպ, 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 ծախարա, շատ եմ ժոգում արա, անես վրաս վրաս ասմ, արդեմ ոնցը, ասցնում եմ ետևից հետ, աչ, օպ, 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 չէ, չէ, Օպ, հանգիստ, հանգիստ 100 Լավ ենք ընթանում, առաջի տեղն ենք Բայց շատ չենք առաջ ընգել 5-6 վարկյան Արա ձախպայի, ձախպայի, օպ, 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 դսակ ես, այդ ենց Հայ, լավներ Հայ, տարուկ էր պրոստ էլ, իտենց մտացած էր տաշը տենց անել Այստես գուշ, գուշ Հանգիստ այտենց, ահա, վատ չենք, վատ չենք Ահա, ֆինիշ ասանք Մարշալի մոտ ես ուզում կայնենք, կայնենք, բա ինչ է եղե, ինչում նա խնդիրը, դու մենակ ընձ է տասը Ավաստի Բրատ Ասմ ավոր տոքոս Եվ ոնցորդը ես իվնտը հաղթը հարեցինք Այո, առաջին տեղով Հողերը սլը դավայ Ու մենակին փողերը հետվեք աղպերութում Դավայ Որեն եկա հետ տարավա թիմի համար էլ փող տարավ, բայց ոչ իշտավ 39,000 վերջը հետ էլ քիշ չի ուրվենը սել ընդեղ բարձար շատ լավա, շատ ստեջ 2 հա երևի արդեն գնացինք առաջ իվնտ 2 ստեջ 1 648 կիլոմետր արա, կշերվա ժամը 3:05 շատ վատ աղբեր, կշերով էտի թեմա է, այլի ու ոնց հասկանում եմ, թեթև հողայն ա, փովիս, վալես, չեմ էլ ջոգում ինչ այդ ուրդյա, ինչի համարա Նորը գիշերային ռալին հետի արդեն առանցին թեմա էլ եմ Եանից հերեք օրը 456 հանց է լիձերը 456 հանց է
Բանչիկ, դավայ։ Լավ, այդքան էլ բանչիկ։ Գշերը ժամը 3-ին արևա երևում չեմ հասկանում։ Ահա։ Արջիկա։ Բայց ճամփեն լավն է ոնց որ։ Այդքան անհավնող չի, կողեր որ խոտա ճանապարհը արդեն Don't cut him on him, don't cut. Արդեն ճանապարհը լավ է երևում, որ գողերը խոտա էլ։ Մեքենան էլ իրան ոնց որ լավ է պահում։ Հանգիստ, հանգիստ։ Մի խառնում իրար։ Left, ահա։ Օրա, օրա այն ինչի հակա։ Օրա, սկրեսկի ձախ։ Ով, լավ մտանք, սիրունա։ Արդեն անտարի մեջ ենք։ Right 2, արա, դի ուրեմ լավ աչ է, հա։ Պայքես, պայքես, շուրգալ չկա։ Շուրգալ չկա, ասմը։ Ահա, արջկա, արջկա։ Don't cut him on. Պայ, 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 դիզի, այտենց, այտենց։ Ստեղ կարելի է ճանապարհից մի քիչ դուրս գալ, ինձ թվում է։ Project Car չի էսի հաստատ։ Դավայ, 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 դավայ։ Վատ չենք ընթանում իմ կարծիքով։ Կստա, եկա առաջ ենք իրանցից։ Մոտապես մոտ մի 30-35 վայրկյանի կարգի առաջ ենք։ Բայց լավ էլ քշում ենք, գնես չի որ։ Վատ ենք քշում, որ մի հատ էլ առաջ չեն գնենք, արա պայ քեզ։ Պայ։ Դեմը լավ ծխել ենք։ Այստեղ շանս է, չէ՞, խոսքի ասենք 10 ֆարեր ջարդվի, արդեն փսո ֆար չես ունենում, մթանը տենց տղայս դե քշի, հա, անտարի մեջ։ Լավա, լավա, շատ լավա։ Մեր ընթացքը։ Անգիստ, անգիստ, էլի մտանք անտար, էդի լավ չի։ Օրա, օրա, ես տիպի։ Անց այն, լավ, ատել աչ, հա, ես լրիվ դիլիջանի պավարոտն էլ նարա։ Բայք ես այդենց։ Լավ խորը աչ։ Ոխ։ Բան չէ, լավ, լավ, լավ։ Կոմ այդ ծանաս կմորան ասա այդ պահան էր լրիվ։ Սկուշա, սմա աչ։ Օպ, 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 պահինք, պահինք մեզ։ Don't cut, արջկա, don't cut եմ անում եսա։ Օրա, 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 եսի ես չէի։ Անգիստ, արա, շատ չմեծացավ արագությունը։ Էլի դիլիջանի պավարոտներից։ Դավայ, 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 բանչի մինացե։ Անգիստ մի մունաթարի, right to ասկցը, right to։ Այս արդեն Իջևան ասանք։ Միջ այլոց լավա չէ ստացում ոնցը։ Այս վերջերս գոնկա շատ եմ խաղում, երևի դրանից է։ Ահահահահա, պայմ, արխայմ։ Ձախկոմի ֆարը չկա, բայց ոչ ինչ, ֆինիշ ենք ասել։ Բայց ինձ ա թվում, թե մեքենան կողքի ա թեքված։ Ահա, կանտրոլ կանենք։ Արա, թող բայ մարշալ արա։ Արա, ոնց որ լավ լղկած ա պագրշկեք, մագրշկեքը թեքվել ա, թե ինչ ա եղե։ Գնացինք առաջ։ Խելքը գլխին ճամփ է։ Հեսը 430, արդեն մի քիչ արև է։ Հանելի 457 կիլոմետր արա։ Դավայ ծյու։
Բնականաբար վարուն լվի կեղած մեքենայա։ Դրությունը լավ չի էլի։ Ստեսա 258 մա քշե, արա մենք էլ քշենք, ուրամ լավ ուղիղ աստե։ 2 1 Go. Ora, ora, ես ցախ քաշեց։ Բաչկա, դու գաստը մենա։ Ինչ ցախ քաշեմ ռուլը։ Ոստես էս կարել էր, չէ՞։ Շատ չեք նեղվի, ինձ թվում ա որ խոտերի մեջով քշենք։ Ահա։ Ora, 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 սաղ էկրանաս։ Don't cut, բաց cut հալնում ոնց որ։ Կտսենք մեզ լավ, ոչ ինչ։ Շատ է սարագասում, քուր, նատուրի։ Չեմ հասցնում տենամ։ Աչ, աչ, էլի աչ։ Օփ, օփ, ծախ։ Ծախը եթե մեծ սխալ է անում, էն։ Don't cut him on him, don't cut. Left 4. Оп, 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 да си кес. Ангист, ага, вакчи. Лав арачэнк, вон пи 15 варкян, եթե ոչ ավել. Այսինքն ангист կարանք շուր գանք, էլ է։ Օրա, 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 այ այ, հա, ասացը սլնում էր։ Թեքվելա աշ մեքենան, չգիտեմ, ես հա բագրշկալ տարակի բավշը բոմբ կրնել է։ Ջամփ մեյբի, յանի կարողա թռնես օթերով ելնես, հա։ Սկուշ, ստե այ չա։ Լավ անցանք, բաց չէր։ Օրա, էլի, էլի դիլիջանը, մել վերև ենք ելում դիլիջանը։ Ոպ, քիչ էր մնում, բագրուշկես կախում էր ձորը համարը։ Այ, էտի հեջ։ Ուղիվ է համարը։ Ուֆ, ուֆ, այսի դզեց, դավայ, գնա։ Արդե լավն է, էլես։ Միցուբիշի լանցեր Evo 10 Արա ուր, ուղիղ, արա բծեն անայարդը, ես է գիտեմ ձախ, ռոսը չեմ հասնում, համ ճանապարին նայմ, համ, ուպ, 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 որ այդ մարդկանց վերցում է, այդ ներող լեք, վինիշ, վինիշ, ստոպ բայ մարշել, ոնց կաս ես էլի, բնականաբար առաջի տեղ 11 վարկյան ենք, հա, Всё, լավ աստե ապեր։ Ոսը մասիր թողիր այդ քուրջան։ Կոնկրետ ջարդ տվինք էլի։ Continue, վերջինը։ Սերվիսնի ցենտր կատ է, ունենցա որ մեքենա սկսարկվի էլի։ Event 2 stage 3 7:30 շատ լավ է, 482 կիլոմետր։ Արևային լավ նորմալ եղանակա, մի քիչ ճամփամածություն կա, բայց չի խանգարի իմ կարծիքով։ Այ, մե ամից ծխնի, գնացին գոթո stage։ Ա, մեկ առաջ տեղը մենք գնելու, հա, հետ իշ ձևի պտի շուրտ։ Ո, 327, լավ երկար է, հա, ոնց որ։ Դավայ, դավայ, գնացին։ Don't cut him on, Marchka, don't cut. Մեկի ստանդարտը, ահա, Marchka. 16 չեմ հասկանում ինչ ասում։ Մնացած right 3. Ոչ, դու ձախ։ Դու քեր գասմա դեմս գուշելի։ Օբա, օբա, օփ, օփ, բայքես։ Այլ է շուր գալուն էլ է ձևըլ նմա։ Պենալցի, 4 վարկյան հանին, հա։ Կարքին շուր գալու մար։ Բայց ավտո ես մի բան էղա, վախվեր, ունցոր առաջվանը չի։
Ասա, ով է տենց շուրգա մի բան չիլնի հետը, ալը տս հետ, հետ ենք անգան, կեղտոտներ, չորոր տեղ ենք, բայց ոչ ինչ եսա, դրզենք կցենք սաղ տեղը. Ով, ով, don't cut, այո, ասա ենց, որ ես առաջի տեղում եմ կուր. Ոպ, այո, առաջի տեղնենք, առաջի տեղնենք, բայց էտի երգար չի տեղը, որ էլ ինչ է լավ, մատորը հանգավ, ինչ է գավ, համել եգրորդ ընգանք, ոգ մս ինչ տարյուքներ եմ անում, շորցինք, եսի ոնց որ, ան աջող է ստարցում, բայց ոչ ինչ, եսա կդզենք, իղ տարածքներ աստե, սուպեր արագության տակ, Որա, չէ, դզա այդ ենց, բան չէ եղեք ես, արխային գենա, ինչ էր որ էտի, ոտի կտ կարին խպիր ու վսյա։ Սա նորից առաջի տեղարա, տարյուկ կաչ եմ է, տարյուկ կաչ։ Շատ լավն արույլը, չգիտեմ, դուրս կալիս է ամենային դեպս։ Ասա Միցուբիշի լանսերը միշտ է լավ է եղը ռայլինի տեսանկյունից էլի, ինձ որ արտադրված ընեն այս մեքենաները կոնկրետ ռալի կշելու համար, ամ մատորն է լավ ծյունին գլում ռալի համար, ամ էլ 4 անգամ 4, էժան հարմար որակով, զավացքը էլ արդեն վիզդի խոտնի հատկություններ ունի էլի, Սա ոնց առաջի տեղ, դաշը ոնց որ մի 15 վարկյանի կարգել առաջ եմ ընգե իրանցից, դու արա ֆինիշ արա անգել ճան, այյը, մարշալի մոտ կկայն եմ արխային, մարշալի մոտ կկայն եմ, կշեմ մարշալի վրա մի անգամ տենանք ինչ է ալա, լավա բրատ, Նկարի ինձի այդ ենց ես աչկում գյադը նկարում էր։ Եվ ուրա մեր պոդյումը առաջի տեղ, այո, մեկենան ժշտ աշատ վատ վիճակը մագտնում, բայց սետի բան չի փոխում էլ է։ Բողերը սարա, բողերը սելի տենը, սա մի անքի կհանի, հա Արա կիչ էր մեն նմա 13-րդ ուրուվ ենգ ենք, լիցենզիա ստացանք, հա, International Rally R2 մեկ է Subaru Impreza 2001, Championship Complete, ովշի չեմպյոնատն էլ աղթեցինք, այո, ստեղ փող կարա, ստեղ էլի փող տվեք, չէ հակ եղթեր, Իշ կներ ովշի չեմպյոնատի մարել առանցին փողթային, ուրեմ մաջորդը ինչա մեզ մոտ, Վելս վիլի ռալի, ստե դաժը արդեն եսկոմը բացվավ, հա, ես ինչ առնակ, ես ինչ մեկեն այոզը, որ չունենք, գիտ կար, վայսի կլխոսքի, սրանցից մեկը, հա, չկա արնենք աղբեր, այս ինքնա տալի ես չունեմ մեկենը, բայց սրանց մար սախ միշտ կա, էլի ինքնա տալի, լավ, լավ, ասկացանք, հաջորդը մեր մոտ եսի կնի, Վիլս վիլի ռալի, այսկանով կավարտենք հարգելիներս, ինձ թվում է ձեզ դուր եկավ, չեք մոռանում կոմենտների, ընկերների հետ կիսվելու ու բնականաբար լայքերի մասին, ձեզ հետ ինչպես միշտ ես էի Արմանը, հաջողություն ձեզ։